Հնչական մարմինները աշխատում են, կամ ասել, որ բոլորն են հետաքրքրված, որ հետաքնությունը հնարավորինս բաց լինի և հանրություն ամբողջովին տեղյակ լինի, և եթե կան անվտանգության հետ կապված որպես բռնալիքներ, մենք ամբողջությամբ դեպքը հետաքննենք և հանրությանը ներկայացնենք։ Նրա անվտանգության պահպանման խնդիր չի եղել բացառիկը տեղեկատվության տիրապետող։ Քնչական մարմինը ամբողջովին այս պահին ինչ անհրաժեշտ է տեղեկացնում է, և կարող եմ ասել, որ այս իշխանություն ամբողջովին հետաքրքրված է, որ ամբողջովին հետաքնությունը բաց լինի և պարզ լինի։ Եթե անվտանգության մասով որևիցե բան լինի, քնչական մարմինը կտեղեկացնի։ Պարոն Գրիգորյան, դուք այնտեղ ճանաչել եք նրան, արդյոք երբևէ շփում ունեցել եք Գուդոյանի հետ։ Երբևէ շփում չեմ ունեցել, ես նա որպես ճանաչել եմ Պաշտոնյան։ Անվտանգության առումով խնդիրներ չեք տեսնում։ Նայք, ընդհանրապես մտածելու տեսանկյունից մարդը և պետական համակարգը և մտածողությունը այդպիսի հատկություն ունի ընդհանուր կոնտեքստի մեջ տնելու, բայց այս պահին հետաքննությունով կատարված նախնական ձեռքբերված տվյալների տրամաբանության շրջանակներում ես կարծում եմ չպետք է դնել լայն կոնտեքստում, այլ սա առանձին դեպք պետք է դիտարկել և ըստ դրա էլ տրամաբանությունը կատարել։ Բայց այլ վարկածները նաև ստուգվում են, այսինքն այլ վարկած, բնականաբար բոլոր վարկածները սեղանին են, մենք այս պահին եզրահանգման չենք եկել, բայց հետաքնությունը այդ ամեն ինչը կպարզվի։ Պարոն Գրիգորյան, ինչպես կմեկնաբանեք, որ վարչապետի կողմից ցավակցություն չի եղավ ընտանիքին։ Վարչապետի կողմից ցավակցություն եղել է, և կառավարության պետներ աշխատակազմը հենց դա նշանակում է, որ վարչապետը ցավակցություն ուղարկել է, և այս առումով ցավակցություն կա։ Բոլորիս համար ողբերգական դեպք է, և կարծում եմ, որ սա քննարկելու հարց չի։ Իսկ այսպես ատելության մտնոլորդի հետ կապված մտահոգություններ չունեք, մենք տեսանք նաև գրառումներ, որ հաջորդ թվի արտհանրապետականներ ունեն, հասարակապես ծուսումներ։ Բնականաբար մտահոգություններ կան, և ես կոչ կանեի, որպեսզի բոլորս զսպացություն ցուցաբերենք, որովհետև սա պատասխանատու պահ է, և բռնության և ցանկացած այլ կոչ անընդունելի է, չի կարող բռնության կոչ լինել, և ողբերգությունը այնպիսին է, որ բոլորս պատասխանատվություն պետք է ունենանք, որովհետև երբեմն ողբերգության դեպքում շատերը հաշվի չեն առնում, որ իրենց գրառումները կամ այլ բաներ կարդում են նաև ընտանիքի անդամներ, և այս առումով ես բոլորին կոչ եմ անում զսպացություն ցուցաբերել, որտեղ սա ողբերգական դեպք է, և հնարավորություն տալ նաև և քնչական մարմնին և անվտանգության բոլոր մարմիններին հնարավոր բաց հետաքննություն կատարելու և հանրությանը ներկայացնելու։ Եկեք սպասենք քնչական մարմինը տեղեկատվությունը տրամադրի։ Հստակ կարող եմ ասել, որ նշել եմ արդեն, որ մենք բոլորս և իշխանությունը և համոզված եմ նաև հասարակությունը հետաքրքրված ենք, որ ամենամանրակրկիտ ձևով ուսումնասիրի, բայց այստեղ կարևորը նաև հաշվի առնել, որ պետական համակարգը իհարկե Facebook-ի դարում մի քիչ հանրության ակնկալիքները ավելի բարձր է, որովհետև արագ ակնկալում են, որ արձագանք լինի, ժամանակ է պետք հետաքննությանը, որպեսզի որևէ սխալ թույլ չտա, և այսպես ասած մազի չափ նույնիսկ շեղում չլինի, և այս առումով ամբողջ համակարգը աշխատում է, և քնչական մարմինը, և անվտանգության այլ կառույցները աշխատում են, որպեսզի հետաքնությունը նարնես բաց լինի, և կասկածի տեղի ցանկացած վարկած չունենա։ Սեղանին ունեն տարբեր վարկածներ, քննարկում են, և կարծում եմ, որ հանրությանը քայլ առ քայլ կտեղեկացնի։